Այո, հիմա արդեն վերջը Ալբերտ Մարտիրոսյանը սպասում է եւ հիմա արագացում երկասեր դրության տերը Ալբերտ Մարտիրոսյանին չի կարելի մեր Երզոյան Մարտիրոսյան հիանալի Մարտիրոսյան Պետավ նայթին եզրում է բայց դե հատկապես ինչի համար նա հեռացվեց Շատ լավ է ընդ որում դեռ կարելի ավելացնել իսկ հիմա այդ խոսքը պետք է ասի քանի որ փոփոխության եղավ երկու կանոններ եւ երկու միավոր Այո պետք է շատ արագ փոխանցեմ հա Օփսուն ազատվել է Սովոցինի Զավիթ Խաչատրյանը Մարտիրոսյան նկատում է Միքայելյանին 3 միավոր խաղընկերներին կոչ անում մտնել օղակի տակ եւ սпасել իր փոխանցմանը պայքարում Անանալը խլել դնդակը նրանից փոխանցում Միքայելյանի 3 միավոր Ստիպեց օղակի կապիտուլյացիայի ենթարկվել Կոնստանտին Միրզոյանցին Թադևոսյան անգամ անցա Իսկ այստեղ միայն ծապ Թադևոսյան Միրզոյանց եւ երկու միա Ոչ փոփոխություններով Ալտունինը 50-56 Միրզ փոխանցում կատարել գոնե Դոչը բայց կարծես դա այդքան լավ որոշում չէ։ Թադևոսյան հիանալի փոխանց։ Աշոտ Հակոբյան ները մրցակցի համար թեև խաղը նրան կարծես թե բացվել է ժամանակ։ Թադևոսյան շատ լավ նկատել է։ Հիմա էլ ստանում այն փոխանցում Դավիթ Խաչատրյան նոր քայլ կատարել Փայլը 3 միավոր եւ 7 միավորի տարբերությունը քերի քանակը համապատասխանաբար 1 եւ 2 է այնքան հաջող պարտություններ հետո վնասվածքներ դացից հետը մնում 3 միավորով Թադևոսյան 3 միավոր Կարոյի նա ներկայացուցիչները հրաշալի է դումը 2 պլյուս տուգան 2 պլյուս տուգան ապվիմ Թադևոսյան հիմա պետք է նրան ասել ամեն գնով Թադևոսյան 3 միավոր Ալբերտ Թադևոսյան Ալբերտ Թադևոսյան 3 միավոր 3 միավոր Թադևոսյան Վարկյան եւ ազատվում է Թադևոսյան 3 դիտակ հիմա էլ Թադևոսյան ազատվում է եւ 3 միավոր Ալբերտ Թադևոսյան երբ փակել բոլոր գոտիները տեսեք հաղ մարտպետ է Ռուդոլֆը շրջվում է եւ փոփոխությունների շնորհիվ տեսեք ինչպես են պայքարում որ գագոնցին ազատվում է Թադևոս 86 Եվ այս Երզոյանց շատ լավ էր մտածված